Մարտի 26-ից 27-ը Ղազախստանի Շիմքենտ քաղաքում տեղի է ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը, որին մասնակցել է նաև փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նրան դիմավորել է Ղազախստանի առևտրի և ինտեգրման նախարար Արման Շակալիևը։ Աշխատանքային այցի առաջին օրը տեղի է ունեցել միջկառավարական խորհրդի նեղ, իսկ հաջորդ օրը ընդլայնված կազմով նիստերը, որին ելույթով հանդես է եկել նաև Մհեր Գրիգորյանը։ Եվրասիական կառավարական խորհուրդը նիստին քննարկել է տնտեսական ինտեգրման, առևտրի և լոգիստիկայի զարգացման, արտաքին տնտեսական ռիսկերի, ներքին շուկայի կարգավորման հարցերը։ Նիստի ընթացքում շեշտվել է տարածաշրջանային հաղորդակցությունների բացման անհրաժեշտությունը, որը հնարավորություն կտա լոգիստիկ միջանցքների զարգացումը դիտարկել տնտեսական աճի առանցքային գործոններից մեկը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն իր ելույթում կարևորել է փոխադարձ առևտրի և տնտեսական կապերի խորացումը, հաշվի առնելով գլոբալ տնտեսության փոփոխվող պայմաններն ու արտաքին մարտահրավերները։ Նա ընդգծել է, որ քննարկումները ևս մեկ անգամ հավաստում են, որ միության շրջանակներում սինխրոն և արդյունավետ գործակցությունը առաջնային խնդիրներից են։ Այս համատեքստում կարևորում ենք տրանսպորտային և լոգիստիկ կապուղիների զարգացումը։ Տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակումը կարող է էապես նպաստել առևտրաշրջանառության աճին և տնտեսությունների զարգացմանը։ Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան ապրանքների տարանցման արգելքի վերացումը հեռանկարներ է բացում տարածաշրջանային լիարժեք բացահայտման համար, իսկ տարածաշրջանային ենթակառուցվածքների լիարժեք օգտագործումը թույլ կտա բացահայտել մեր երկրների տնտեսական ներուժը և ձևավորել նոր գործակցության հնարավորություններ։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ ենք համարում շարունակել աշխատանքները մաքսային կարգավորման և վարչարարության կատարելագործման ուղղությամբ։ Սա հնարավորություն կտա պարզեցնելու առևտրային գործընթացները և նվազեցնելու վարչական բեռը բիզնեսի վրա։ Իր ելույթում ընդգծել է նաև սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտում գործակցության խորացումն ու միասնական շուկայում վստահության բարձրացման անհրաժեշտությունը։ Ամփոփելով իր ելույթը՝ Գրիգորյանը հույս է հայտնել, որ միության երկրների համատեղ ջանքերով հնարավոր կլինի ապահովել միության անդամ երկրների տնտեսական զարգացումն ու բարձրացնել Եվրասիական տնտեսական միության մրցունակությունը։ Նշենք նաև, որ Ղազախստանի Հանրապետություն կատարած աշխատանքային այցի ընթացքում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մասնակցել է Digital Ղազախստան համաժողովին, հանդես եկել ելույթով։